ԱՄՆ-ի նախագահը իր աջակցությունն է հայտնել Մեծ Բրիտանիայի նորանշանակ վարչապետ Բորիս Ջոնսոնին, որի երկիրը այս պահին կանգնած է Եվրոպական միությունից առանց գործարկի դուրս գալու դժվարին կացության առջև և խոստացել առևտրի ծավալները մեծացնել 4-ից 5 անգամ։ Վարչապետ Ջոնսոնն էլ հույսը կապելով օվկիանոսի հակառակ կողմի հետ հայտարարում է, որ Միացյալ Նահանգները եղել է ու կշարունակի լինել իր երկրի թիվ 1 քաղաքական ու ռազմական բարեկամն ու գործընկերը։ Մի ուղերձ, որը շատերի, այդ թվում տնտեսական վերլուծաբան Թիմ Օլիվերի կարծիքով, ուղղված է նաև Եվրոպական Միության երկրներին, որոնք երբեմն շատ են ջանք ներդնում Միացյալ Նահանգների հետ բանակցելու համար։ Վերլուծաբանի խոսքերով Թրամփի և Ջոնսոնի միջև առկա համերաշխությունը կարող է դառնալ միջոց առևտրի շուրջ գործարքը արագացնելու համար։ Սակայն ներկայացուցիչների պալատում մեծամասնություն կազմող դեմոկրատները հստակ կերպով են ասել, որ եթե Եվրոպական Միությունից Մեծ Բրիտանիան դուրս բերելու արդյունքում սահման հաստատվի Իռլանդիայի հետ, իրենք կարգելակեն Լոնդոնի հետ առևտրային գործարք կնքելու գործընթացը։ Ջոնսոնի պաշտոնավարման առաջին շաբաթները շարունակվում են նաև Իրանի հետ նավարկության հարցում առաջ եկած խնդիրների պայմաններում։ Հոնկոնգում ժողովրդավարության կոչերով սկսված բողոքի ցույցերը մեղադրում են Լոնդոնին իրենց Չինաստանին հանձնելու մեջ։ Եվրոպայում մեղադրում են Լոնդոնին այն բանի համար, որ ռուսական ռևանշիզմի աճող պայմաններում հեռանալով այն վնասում է արևմուտքի հզորությունը։ Ինչևէ, այս պայմաններում Բորիս Ջոնսոնը խոսում է Եվրոպական Միությունից դուրս գալուց հետո իր երկրի մեջբերումը ոսկե դարի մասին, երազանք, որը բոլորը կուզենային դառնար իրականություն այստեղ, թե որքան վառ կմնա այդ հույսը մինչև դուրս գալու պահը, դեռևս դժվար է ասել, երբ Brexit-ին դեռևս կա 100 օր ժամանակ։ Adam Vanessian, Amerika-ի ձայն, Washington.